Վերջապես ասացիք շնչում է պարլամենտը։ Խաղաղական մարմինը։ Իսկ ինչ է կարծում կառավարության ծրագրի հետ կապված ՀԱԿ-ի հարցադրումներին պատասխան ունեին հանրապետականները։ Ոչ, ՀԱԿ-ը չունեն։ Ունեն այն 5 տարում տված կլինի։ 5 տարում մի կարբոնը չեն տվել պատասխան։ Չեն կարող ունենալ, որովհետև իրաց ծրագրի իրականությունը շատ չի։ Հիմա խոստանում են նվազագույն աշխատավարձը կրկնապատկել, ինչ-որ կենսաթոշակները բարձրացնել։ Հավատում եք խոստումներին։ Չէ, մենք այդ խոստման արդյունք դերը տեսել ենք։ Քանի հարաբար։ Կառավարության ծրագրի մասին ձեր կարծիքը։ Կները կառավարության ծրագիր, այդ անվրագետները պետք է ֆլանկի համարում եմ քայլում ծրագիրը։ Ծայրը աղքատ վիճակի մեջ ա։ Գները բարձացրել են, աշխատանք չկա, աշխատավար չեն կարողանում տան մարդկանց, դրանք չի ծրագիր պետք է կազմեն։ Ուրեմն այդ ժողովուրդը չի, ծրագիրը միայն սիրով։ Որ արտակարգի մեղավորը հենց այդ կառավարությունն է։ Այո, ճաստերին ժամանակ։ Մենք որտա գնալ աշխատել, ուրիշտեղ գնալի չանա։ Իսկ ինչ է կարծում, ՀԱԿ-ը իր 7 մանդատով կկարողանա ինչ-որ բան անել։ ՀԱԿ-ը չի, ժողովուրդը կանգնած է ՀԱԿ-ի մեջքին, ամբողջ ժողովրդի պահանջն է, որ իրանք պետքա չաշխատեն։ Ներկայացուցիչներ։ Այո, պաշտոնական թվերով իրանք եթե հավատարի հանդիպումը 4 տեսակությունը համարի իրանք էլի կեսը փաստորեն 50%-ը իրանք ծրագրի դեմ։ Եթե հավատարի։ Իսկ այն, որ այսօր բարգավաճ Հայաստանը կոալիցիա չկազմեց եւ այլ ընտրանքային դիրքորոշում ունի, դա կարելի է ՀԱԿ-ի հաղթանակը համարել։ Ինչ որտեղ։ Այո։ Այո։ Բոլոր դեպքերում քայլեր ա։ Այո, հետի հետի։ Այս ժողովրդի հաղթանակը։ Լևո Տեր-Պետրոսյանի աշնա ելույթը, որ ասեց, որովհետեւ միասնական ՀԱԿ-ը կիսում է ժողովրդի հոգսերը։ Դա ժողովրդի ՀԱԿ-ի հաղթանակը։ Եվ մի բան էլ ասեմ, էլի կներեք, մի ուտում եք մեկ։ Եթե կառավարության ծրագիրը ճիշտ լինի, Հայաստանը չէր դատարկվում։ Ամեն օր այսքան մայրտի փայտից ո՞նց եք վերաբերում այն հակափաստակներին իրենց նշած, երբ որ ԱԺ ամբիոններից հանրապետականները ասում էին, բա ՀՀՇ-ի ժամանակ, բա ձեր ժամանակ, այս ժամանակ կոլեկտիվ պայմաններ շատ կային, որ պիտի արտագաղթ լինեն։ Հաշեմ Լևոնը։ Այդ հիմա ինչի համար է։ Պատերազմական վիճակի անճարության ՀՀՇ-ի կառավարի 25 տարի անց։ Ես հաշտի կպատասխանեմ։ Ներկա իշխանության շատ անդամներ ՀՀՇ-ի ժամանակ եղել են իշխանություն։ Միրոպե։ Եղել են իշխանություն։ Եթե այն ժամանակ այդ նույն թերությունները կար, իրանք թող լինեին բարի, շետկեի եւ երկրորդը գոնե բարձրացային։ Ինչեր այսօրվա դրությամբ նոր հիշել, որ այն ժամանակ ՀՀՇ-ն թույլատրեց սխալներ։ ՀՀՇ-ն սխալներ թույլ չի տվել, ժամանակաշրջանը այդ ձևի է պահանջել, պատերազմը եղել եւ ամեն ինչ։ Այսօրվա դրությամբ ամեն ինչը հանգիստ է, իրանք պատճառ են բերում չեքնաժամը, բայց այդ չեքնաժամը ինչպես հասկանանք, որ իրանք հարստանալու վրա չի ազդում, թող իրանք վրա ազդեր, մենք ընդունենք որ չեքնաժամը։ Չեքնաժամ չկա, այդ չեքնաժամի պայմաններում Քոչարյանը դարձել է հարուստներից մեկը Եվրոպայում։ Իսկ չեք ասի, կողմեք Արամանուկյանի ասացին, որ որոշել են 3 սոխակներին չարձագանքել ընդհանրապես։ Իսկ իրանց ղեկավարը Սերժ Սարգսյանը Միրոպե, կներեք, այն ժամանակ բլոկադայի մեջ էր, չէ՞, Հայաստանը։ Բա ի՞նչ է։ Եվ կռիվ, եւ բլոկադա, եւ երկաշարժ, երկաշարժ, հնարավոր էր այդքանը
ասեն, մարդիկ պայքարը տարան ժողովրդի հետ միասին եւ արդյունքի հասան։ Չէ, հետ չէ, դաստին։ Դուք ես հրաշեն։ Նախին իշխանությունների ժամանակ իրաց եկած էր ֆրանսիանը բարձր պաշտոնները ունեցել պաշտպանության նախարար եւ եթե ինչ-որ հիմա մեղադրում են Լևոն Տեր-Պետրոսյանին, Սերսարքսյանը հավասար է այդ մեղադրությունը քիսելա։ Գիտեք ինչ, նրանք այնքան անգրագետ են, նրանք չեն կարող կառավարել այս երկիրը։ Մենք միտք չունենք այս երկիրը կորցնելու։